Բայց ինչ արել Նիկոլ Փաշինյանը, նախ իր հայտարարություններով ամբողջությամբ խեղաթյուրել է բանակցային գործընթացը, վնասել է բանակցային գործընթացը, եկել ենք, վերել ենք հասել ենք մի կետում, երբ որ մենք ունեինք մինչև 2018 թվականը Հայաստանի դիրքորոշումներ, որոնք ըստ էության համահունչ էին համանախագահ երկրների Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի մոտեցումներին, եւ Նիկոլ Փաշինյան 2019 թվական, որտեղ Նիկոլ Փաշինյանը ասում էր մի բան, որը ոչ միջազգային ընկալման տեսանկյունից էր հասկանալի եւ ընկալելի, ոչ էլ արտահայտում էր բանակցային գործընթացի այն առաջնահերթությունները, որոնք պետք է դրված էր մեր երկրի շահերի ակունքներում։ Պարոն Աբրամյան, դուք ասում եք 19 թվականի այսպես առաջարկով Արցախը մնում էր հայկական եւ պետք է հանրաքվե անցկացվեր։ Սակայն իշխանականները նաեւ կառավարությունում տեղադրված տեքստում ասում էր, որ հանրաքվեն ասվում է Ադրբեջանի ամբողջ տարածքում պետք է անցկացվեր եւ եթե անցկացվեր դա նշանակում է մենք ապա լեգիտիմացնում ենք 91 թվականին անցկացված հանրաքվեն Լեռնային Ղարաբաղում եւ վերադարձ է կատարվում նորից զրոյական կետի, ինչպես կկարծեվանք։ Գիտեք, այն փաստաթղթերը, որոնք հրապարակված էին, խոսում էին Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող հանրաքվեի մասին։ Շատ պարզ գրված է ձևակերպումները։ Ավելին ասեմ, եթե նկատել եք, գրեթե բոլոր պարբերություններում նշում էր, որ սա պետք է տեղի ուներ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների հետ քննարկմամբ, նրանց համաձայնացմամբ եւ այլն։ Այսինքն Լեռնային Ղարաբաղը որպես գործում բոլոր կետերում գնում էր։ Դեռ չեմ ասում այն միջանկյալ կարգավիճակը, որը շատ ավելի ուժեղացնում էր Լեռնային Ղարաբաղի որպես սուբյեկտ լինելու կարգավիճակը, մինչև այդ բուն հանրաքվեի գործընթացը եւ դրա տրամաբանական ելքը, բայց ըստ էության հանրաքվեն, հատկապես որ այնտեղ ներկայացված էր 88 թվականի ժողովրդագրական վիճակը, բնական է չէ, որ այդ վիճակը վերաբերում էր կոնկրետ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզին վերաբերող, այսինքն այնտեղ գրված տեքստը որևէ բան չի հուշում ողջ Ադրբեջանի տարածքում տեղ ունեցող որևէ փոփոխության մասին։ Մի կարևոր բան եմ ուզում այստեղ ասել։ Հիշում եք, որ պատերազմից հետո, երբ որ հանձնվում էին բազմաթիվ տարածքներ նոյեմբերին փաստաթղթով, իշխանությունները ասում էին, գիտեք, Շուշի հարցը վաղուց ա եղել եւ այլն եւ այլն։ Հիմա թող մեկը նայի այդ փաստաթղթերին, ասի Շուշի հարց եղել է թե չի եղել։ Ես չեմ ասում դեռ այն մասին, որ 18-ից 20 թվականներին Փաշինյանի կառավարության առանցքային անդամներից արտգործնախարար Զորաբ Մնացականն է նաև ասել, որ Շուշի հարցը չի եղել եւ այլն, նրա մամուլի խոսնակն է նաև դրա մասին մեկնաբանություն ներկայացրել, այսինքն բացի նրանից, որ իր կառավարության անդամներն են ասել, որ նման բան տեղի չի ունեցել, այս փաստաթղթերի հանրայնացումը մարդկանց նաև հնարավորություն է տվել ծանոթանալու տարբեր փուլերում եղած իրավիճակին, նրան թե ինչ է առաջարկել Նիկոլ Փաշինյանը եւ ի վերջո ինչ է արել Նիկոլ Փաշինյանը Լեռնային Ղարաբաղի հետ։ Հասկանու եք, մնացած բոլոր շահարկումները նույնիսկ տեղ էլ չկա դրան, ես դրանց դաշտը չեմ տեսնում, որտեղ պետք է շահարկվի։ Այս համատեքստում օրինակ երբ որ խոսում է որ տեսեք միգուցե բանավեճ լինի եւ այլն, ես կարծում եմ որ այս փաստաթղթերի հանրայնացումը ինքնին արդեն ցույց է տալիս որ բանավեճ արարածված արդեն գոյություն չունի, որտեղ մարդիկ կարդացել են, իրենց եզրահանգումներն արել են եւ արդեն բոլորի համար շատ ակնհայտ է թե ով որ փուլում ինչ գործընթացի է գնացել, ինչ կարմիր գծեր է ունեցել, ինչ սկզբունքներ է ունեցել, ինչ դիրքորոշում է արտահայտել եւ ի վերջո ինչպես է գործել։ Նաև հրապարակվել է Սերժ Սարգսյանի նամակը ուղղված Վլադիմիր Պուտինին եւ այսպես է մեկնաբանվում, որ գնահատական է տվել Սերժ Սարգսյանը, որ պատերազմը անխուսափելի է։ Այդ մասին նաև հայտարարել է խորհրդարանում ասելով, որ բանակցությունները մտել են փակուղի։ Այսինքն պատերազմը Սերժ Սարգսյանը կարծել է, որ անխուսափելի է եղել։ Երկու հանգաման կա, որ սրան պետք է ուշադրություն դարձնել։ 3 տասնամյակի ընթացքում բանակցային գործընթացը տասնյակներով եղել է փակուղում։ Շատ դեպքերում որևէ գործողություն չի ծավալվել, որոշ դեպքերում եղել է սահմանային լարվածություն, ինչ որ դեպքում 2016-ին եղել է 4-օրյա մարտական գործողություն եւ այլն։ Այսինքն փակուղին ռազմական գործողություն չի երաշխավորում։ Սերժ Սարգսյանը գնահատական է տվել բանակցային գործընթացի տվյալ իրավիճակում ստեղծված փուլին։ Այսինքն բայց մենք դա ունեցել ենք 3 տասնամյակ, ասում եմ տասնյակներով ենք նմանատիպ իրավիճակներ եղել, որոնք լայնամասշտաբ ռազմական գործողությունների չեն բերել, կամ եղել են լարվածություններ, կամ առհասարակ բան չի եղել, ամենախոշորը եղել է 2016-ին եւ այլն։ Այսինքն ասել որ պատերազմը անխուսափելի էր, տեսեք 18 թվականի Սերժ Սարգսյանն էր ասում, այստեղ մի այլ բան է առաջանում։ Լավ, եթե դուք իմացել եք պատերազմը անխուսափելի է, եթե դուք չեք ունեցել
քաղաքական կամք, եթե դուք չեք ունեցել պոտենցիալ, եթե դուք չեք ունեցել հնարավորություններ, եթե դուք պատրաստ չեք եղել այդ պայմաններում իշխանություն ստանձնելու, բա ինչ եք 2018-ին մարդկանց խափում, ներկայացնում եք ձեր վառ ծրագրերը, փորձում եք դա ծախել ժողովրդավարության տակ եւ այլն։ Այսինքն ցանկացած իրավիճակը ոնց գալիս է քննարկման, այս իշխանությունը չի կարող շահեկան իրավիճակում ընկնել։ Երկրորդ հանգամանքը, որը վերաբերում է նամակին, ասում են, տեսեք, Սերժ Սարգսյանը այնտեղ արձանագրում անում, ասում է բալանսը խախտվել է։ Հիմա լավ, տրամաբանող մարդու մոտ ինչ եզրահանգում է սա հասնում։ Հիմա մենք տարբեր փուլերում, հատկապես Ռուսաստանից որպես մեր դաշնակցի եւ նաեւ ՀԱՊԿ-ում որպես առանցքային պետության ստացել ենք, ունեցել ենք բազմաթիվ պայմանավորվածություններ, հատկապես ռազմական առումով, ինչը մեզ հնարավորություն է տվել տարբեր մեր համար արտոնյալ պայմաններում օգտվել զենքի կոնտրակտներից։ Որևէ բան չի ասում Արթունային, որ այդ նամակից հետո երկու հատ վարկային պայմանագիր է եղել, ընդհանուր $300 միլիոն, գործարանային գներով գնվել է սպառազինություն, բարձրորակ, որոնք իդեպ նաև 44-օրյա պատերազմի ժամանակ են կիրառվել։ Որևէ բան չի ասում այն հանգամանքը, որ այդ նամակից հետո նաև լրիվ անվճար հիմունքներով բազմաթիվ մատակարարումներ են կատարել Հայաստանի զինված ուժերին։ Այսինքն Հայաստանի այն իշխանությունները, այն ղեկավարները, որոնք ունեցել են հստակ առաջնահերթություն պաշտպանելու իրենց երկրի շահերը, ամեն ինչ արել են, որպեսզի կարողանան լրացուցիչ միջոցներ, հնարավորություններ, զինված ուժերի համար լրացուցիչ պոտենցիալ ապահովել մեր հայ ժողովրդի շահերը ապահովելու եւ պաշտպանելու համար։ Այնպես որ ես մենակ ուրախ եմ, որ այդ նամակը եւ նաեւ Սերժ Սարգսյանի այդ թվում նաև Սերժ Սարգսյանի ժամանակահատվածի բանակցային փաթեթը հանրայնացվել է, որտեղ դա կարդացող ցանկացած մարդ առանց նույնիսկ որևէ մեկի ուղղորդման արձանագրելու է։ Ունեցել ենք իրավիճակ, որտեղ Արցախը երաշխավորված ձևով կարող էր լինել հայկական, որտեղ կար հստակ մեխանիզմեր Հայաստանի եւ Արցախի միջև կապի, հստակ կար Արցախի ինքնապաշտպանական ուժերի գոյության, իրավապահ մարմինների, դատական գործադիր մարմինների գոյության մասին, այսինքն ըստ էության այն ատրիբուտիկան, որը հնարավոր եւ անհրաժեշտ էր պետության գոյության համար եւ ինչը դե ֆակտո այդ տարիների ընթացքում եղել է, եւ նայում են ժամանակահատված Նիկոլ Փաշինյանի իշխանավարման օրոք 3 տարբեր դիրքորոշումներ միևնույն հարցում, Արցախի հարցում, Արցախը որպես ինքնորոշման իրավունքի սուբյեկտի ճանապարհով գնացող, սկզբունքի ճանապարհով գնացող երկրի, Արցախը որպես Հայաստանի Հանրապետության մաս 2019 հայտարարությունը եւ հետագայում Արցախը Ադրբեջան հռչակելու դիրքորոշում։ Հիմա մարդիկ արձանագրել են եւ այն փաստերը, որոնք ըստ էության հանրայնացվել են մինչեւ 18-ին եւ 18 թվականից հետո եւ կարծում եմ այստեղ բանավեճի փուլը արդեն իսկ ավարտված է, մարդկանց համար բոլոր հարցերը, որոնք օդում կախված են, ամբողջությամբ բավարարված են։